հաղթանակներ էլի ունենալու ենք։ Տա Աստված, այո, հուսով ենք։ Քանի որ հայ ազգը ծնել է հերոսներ ու ծնելու է միանշանակ։ Ձեր որդուն էիք սպասում այստեղ։ Մասնակցում էր շքերթի, ուզում էինք տեսնեինք։ Տեսաք, բայց Չէ, չկարողացա։ Փաստորեն ձեր որդին Վազգեն Սարգսյանն է, հա, Այո։ Եվ ինչ կարծիք ունեք, որ այդ միջոցառմանը որպես քաղաքացի մասնակցելու հնարավորություն չունեցաք։ Ցավում եմ, քանի որ տոն է եւ ազգը պետք է որ մասնակցի։ Մենք էլ ազգի մի մասնիկը չկարողացանք։ Մասնակցելու հույսով էիք եկել։ Այո։ Իսկ ինչով եք պայմանավորում, որ հանրությունը, ժողովուրդը չի կարողանում ներկա գտնվել մի միջոցառման, որին Նիկոլ Փաշինյանն է մասնակցում։ Չեմ կարա ասեմ։ Այդպես են գտնում հարմար, այդպես են անում։ Վախենում են ժողովրդից, անվտանգային երաշխիքներ չկա, ի՞նչն է խնդիրը։ Չեմ կարա ասեմ։ Ես մենակ կարող եմ շնորհավորել ամբողջ հայ ազգին։ Այսքանը։